Ֆիլիս Լամբերգն ապրում է միայնակ Մերիլենդ նահանգի Հայացվիլ քաղաքի նույն տանը, ուր իր ծնողներն են ապրել տասնամյակներ շարունակ։ Երկու տարի առաջ Լիզա Ուոքերը հիմնադրել է խաղաղ ծերությունը օգնելու համայնքի տարեցներին։ Լիզան և իր ընկերները Հայացվիլի 65 և անց տարիքի բնակիչների 7% մասն են կազմում։ Տարեցները զանգահարում են Լիսայի հիմնադրած կազմակերպությանը և խնդրում, որ իրենց համար նպարեղենի գնումներ կատարեն կամ տանեն բժշկի։ Կազմակերպությունը տարեցներին տրամադրում է նրանց խնդրանքը կատարող կամավոր աշխատողներ։ Խաղաղ ծերություն կազմակերպության կամավոր Սալի Բլուքերն ասում է, թե ցանկանում է, որ տարեցները համոզված լինեն, որ կամավորները վստահելի մարդիկ են։ Տարեցներին բերքենայ բժշկի տանելը ամենաշատ կատարվող խնդրանքն է։ Իդեպ խաղաղ ծերության ոչ բոլոր կամավորներն են թոշակառուներ։ Խմբի հիմնադիր Լիսա Ուոքերը ուրախ է, որ երիտասարդները միանում են իրենց։ Նա հուսով է, որ Հայացվիլի հարևանները միշտ այդպես հոգ կտանեն միմյանց մասին։ Արսեն Խարացյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։